Եվ ով կմտածեր, որ մի օր լոպազաթաղցի ծովային Ռոբերտը բարձրահարկ շենքի երկրորդ հարկում ջրի մեջ կարթնանա ու կհիշի հեռավոր Մուրմանսկը, ռազմական նավատորմն ու հայտնի եզրույթը. Ծովայինների ջրից չեմ վախենում։ Մի հատ հաղորդում կար, բանի ծովայինների շքերթ էր գրում, չգիտեմ որ պետությունը։ Ոնակ ռուսների մասին եմ ասում էլի, որ նրանք սաղ մեզ հետ գոլ տված էր, գոլի մեջ չփչփալով գրացին, հենց հասան տեղ թե չէ, հենց ծրայվոր շագով, աթե սեցին կամած գրար, որ հանկարծ ցարկուի ռսներն է կարող չեպ, չեպ, ծրայվոր շագով զինվորական բանով քայլով անցկացան, ու սաղ ծափահարեցին, բարեցին, որ չեն վախվելի։ Դեպետից էլ վախենալ պետք չէ, բայց զգուշանալը պարտադիր է, ասում է նավաստու Հակուկապով պարոնը։ Գիտեք ինչ կա, ասա մարդիկ մի քիչ անխելք են, գալիս են, մեկը գալիս է ջրի բերանն ասարքը, մեկը գալիս է մի չերու ասարքով ջրի չերու, այդ խելքով մարդիկ, իսկ որ անխելք է գնա հենց ջրի բերանի սարքը մա էլի։ Բայց թե մեր մոտը իմ կարծիքով որտեղ կարմեն դեղի սարքը չեմ պատկերացնում, թե մեր դեպետը գիշ դեպետը էլ է, որ թվականգրի է, քանի մարդում կյանք հատարել։ Զանահին կայարանում մարդիկ սպասման մեջ են, առաջին հարկեր լցված ջուրը հետ է քաշվել, դիղմը մաքրվել, անելու ուրիշ բան չկա, ինչ եղել է կամ գետն է քշել տարել կամ մաքրել թափել են, գույքագրումն ավարտվել է, փոխհատուցման մասին եկող լուրերն էլ հակասական են և առայժմ միայն խոստումների հորիզոնում։ Թաղամասայցելած վարչապետը, նախարարը, մարզպետը, համայնքապետը խոսել են փոխհատուցման մասին, բայց դրանից միայն անորոշությունն է խտացել։ Սենա փոխհատուցում կլինի, բայց չի ասել չափականակ ինչքան կլինի, ասենք 42 մետր ինչ կլինի, չեն ասել ոչ մի բան, բայց ասել են պետք մի անպայման։ Բարձր իրանք են տալի, պետությունն է տալի, մինչև դենան ոնց կլի, դա մի օրվա գործ չի էլի, կարող է տարի տևի։ Տարի չէ, բայց գոնե մի ամիս հաստատ պետք է Սանահին կայարանի ջրհեղեղից տուժած շենքերի սեյսմիկ վիճակը գնահատելու, հետո էլ վերականգնման կամ գուցե վնասի փոխհատուցման մասին խոսելու համար։ Թե պետք է պատերը չորանա, տենանք ֆունդամենտը ոնց է, ինչ աս սարքելու կամ քանդելու, չգիտեմ։ Թե ահա մի ամիս համբերեք, տենանք ֆունդամենտը չափենք, չորանա, տենանք իտանիա սարքելու կամ վերանորոգելու կամ քանդելու։ Առայժմ հարազատների տանն է ապրում ջրհեղեղից տուժած ընտանիքը, որ օգնության կարիք ունի։ Բարերարներից օգնություն ստացել են, գումարը ծառայեցրել են խանութում ապառիկը մարելուն, բայց ամեն ինչ կորցրած ընտանիքներն իհարկե կարիքի մեջ են։ Աննա Հովանիսյան 300 եվրո տվել, տվելա, ասելա օգտագործեք, տենանք վերջում ոնց կլինի։ Ինչ է կարել։ Ինչ տեղ անել, պարտքեր եմ տվել, ես աշխատում եմ, ռոճիկ նստանում եմ, տանում պրիամը խանութ եմ տալ, դրա համար տանը մի կոպեկ չի էլ։ Աղետի հետևանքով դրսում մնացած մարդկանց իհարկե ժամանակավոր կացարանով ապահովում է պետությունը հոգում սննդի կարիքները, սակայն որոշ մարդկանց ապրուստի միջոցն օրինակ ընտանի կենդանիներն էին, որոնք էլ չկան, կամ ասենք մեքենան, որը ծառայում էր որպես տաքսի ու մնացել է ջրի տակ։ Փաստորեն ստացվում է, որ շատերը զրկվել են ամենօրյա եկամտից ու որպես տուժած բնակիչներ, այդպես էլ որևէ դրամական աջակցություն պետության կողմից չեն ստացել։ Խոզերը, հավերը, նապաստակին սաղ տարելա, ջուրը, ծառերը, ծաղիկները, ամեն բան։ Էլի վերադառնանք Հյուսիս, ամիսներ առաջ աղետալի ջրհեղեղից տուժեցին Ռուսաստանի Օրենբուրգի Կուրգանի մարզերի և Ալթայի երկրամասի բնակիչները։ Վնասների գնահատման ու փոխհատուցման գործընթացն այնտեղ էլ ամիսների հարց է, սակայն կախված արտակարգ իրավիճակի պատճառած վնասից բնակիչները նախնական 10,000-ից մինչև 100,000 ռուբլի են ստացել, որոնք այսպես ասած ինդեքսավորվելու են հետագայում, ամբողջ վնասը հաշվարկվելուց հետո, սակայն դա հնարավորություն է տալիս ամենաանհրաժեշտ ծախսերը կատարել։ Չէ որ չես կարող սպասել, որ պետությունը ասենք մկրատ կամ ասեղտա, ծակված հագուստը կարելու կամ ասենք դեղորայք գնելու, հեռախոս լիցքավորելու համար։ Չէ որ կլինեն մարդիկ, որ կորցրել են նաև խնայողությունները կամ բանկային քարտերը։ Իսկ ինչու Հայաստանում չկա նախնական փոխհատուցում, միգուցե պետք է առաջարկել։ Առաջարկ լավ առաջարկ է կանում, բայց ուվի։ Ես քանի տարի է ժողովուրդ է խաբված, ամեն ինչով, ամեն հարցով, էլ ուրիշ բան չեմ ասում։ Երկրորդ հարկում ենք բնակվում, բնակարանը նորմալ է, բայց մեքենան մնացել է գարաժի տակ, ջրի տակ, գարաժով, այդ է մեր վնասը։
Ես ուշացի ամենա տարիքով ես եմ, որ ես գետյապին ապրում, 85 տարիս ես տարիլ է։ Ընդհանրապես ես շենքը մեմ էլ էլ, բայց ինձ բան չեմ տեսել։ Դեկել են, գրանցել են, բան են արել, տել են, նկարել են, հաշվարել են, գարաժը ինչ բալգարկա ունեի, բաներ ունեի, ակումլյատոր, զարյատնիկ, բան, թենց բաները։ Գնահատ դրել են, գրել են, թե վերջը միջ կտան։ Ինչպես ասում են, աչքը տեսածից է վախենում, անցած տարի ամռանն էլ ալավերցիները տուժեցին աննախադեպ կարկուտից, եկան, տեսան, գնահատեցին ու գնացին։ Են կոմը մի հատ տղա կար, իր ավտոմաքուր ջարդ էր, բայց ըստ հետը բանով էլ ասել, ձեզ կանալներով էլ ասել, ասա ոչ մի բան, սենց ավսավ զրո, ոչ մի հատությում չի եղել, ասում ինչ որ ցենսոր են կար, որ ասում է բնականաղ հետը ոչ մի բանով չի հատուցում, հեղելա, հեղելա, ինչ կարասանես։ Բայց ամեն դեպքում վարչապետն ինքն է անձամբ խոստացել, որ փոխհատուցում կլինի։ Իրենց էլի հուսադրում է Ռոբերտը, միայն թե… Որ ինքը հենց վանք դուզ գրի, մարդիկ կան, որ կուտեն, այդ փողերը չեն տա։ Մենակ ասպա 100,000, 50,000 կբերեն կտան, կամ ես այդ եմ մտացել, ուրիշ ոչ հավատ չի մնացել էլի։ Ես մեր ժողովրդի մեջ հավատ չի մնացել ղեկավարության կողմից։ Ամեն դեպքում սանահին կայարանում փորձում են հավատալ, որ փոխհատուցում լինելու է։ Մինչ այդ ամեն ինչից զրկված մարդիկ փորձում են ապրել, ինչպես ասում են, Նիսյայով։ Նիսյային կանեմ, որ թոշակ նստանամ տամ։ Ինչ անենք, մեր խանպաները լավն են տալիս են։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, լուրեր, սանահին կայարանից, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։